Հանրապետության բոլոր մարզերում այս նախաձեռնությունն ընդունվում էր մեծ ոգևորությամբ։ Հատկապես տնտեսական ճգնաժամի պայմաններում հանրապետության շուրջ 200 գյուղական համայնքներին մոտ 1000 տոննա կարտոֆիլի բարձրակարգ սերմացույի տրամադրումը հնարավորություն է ընձեռում գյուղացուն աշխատել, զբաղված լինել, լուծել իր ընտանիքի հանապազորի հացն ապահովելու խնդիրը։ Ծրագիրը մեկ այլ կարևոր նշանակություն ևս ունի. զբաղված գյուղացին կարճաց է մնում իր հողին, այսպիսով չի թողնում ու հեռանում հայրենիքից։ Ասել է, թե Գագիկ Ծառուկյանի այս նախաձեռնությունը կարևորվում նաև սահմանամերջ շրջաններից արտագաղթիկ ասեցման համատեքստում։ Գարնանը ստացել ենք մոտ 5 տոննա կարտոշկի սերմացու, բնակիչներից ովքեր ինչքան որ ցանկացել են, բաժանել ենք ժողովրդին, եւ ծլունակությունը եւ այսօրվա արդեն ոնց ասած ցանվածա, բարձր բերքատություն ենք սպասում։ Եթե Ծառուկյանի նման բարերարները չօգնեն, չաջակցեն, ձեռք չմեկնեն գյուղացուն, եւս 1-2 տարի ես որպես համայնքի ղեկավար կարող եմ ասել, որ այս համայնքները մարվող են։ Ես ուզում եմ որպես համայնքի ղեկավար եւ իմ կողմից եւ ամբողջ բնակչության կողմից խորին շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանին իր մարդասիրական այս վերաբերմունքի համար։ Համոզված եմ եւ շատ եմ լսել, որ պարոն Ծառուկյանը շատ տեղերա եւ օգնում եւ մարդասիրական վերաբերմունք ցույց տալի եւ բոլորին օգնություն ցույց տալի եւ սատարականում այսօր էլ մեր որպես համանամերս գյուղ համանապահ գյուղ մեզ համար սա մեծ վերաբերմունք է, մեծ հարգանք է, մեծ օգնություն է, որ կարողացել է հասցնել մեր բնակչությանը։ Ազգաբնակչությունը մեծ ուրախությամբ ընդունել այդ փաստը, որտեղ նոր սերմացու Եվ ես մի փոփոխությունը անհրաժեշտ է յուրաքանչյուր տարի ունենալ։ Տնկան շատ լավ է, շատ կան ձեր խոշոր կարտոֆիլի տնկանյութեր, որ մարդիկ իհարկե կարող են կայթակղել եւ օգտագործել նաեւ որպես սնունդ։ Մենք շնորհակալ ենք իհարկե, քանի որ սա օգնություն է իսկական առարկայական նյութական անմիջապես ժողովրդին։ Մարդիկ զգում են, որ ինչ որտեղ դեռ իրանք վերաբերմունքի կարողանում են արժանանալ։ Ուրեմն ասեմ, որ Կողբը Տավուշի մարզի ամենամեծ գյուղական համայնքն է եւ խիստ կարիք ուներ այս սերմացու կարտոֆիլի։ Բաշխումը կատարվեց նպաստառու եւ խիստ կարիքավոր ընտանիքներին, որի համար ամբողջ բնակչության եւ իմ անունից խորին շնորհակալություն եմ հայտնում պարոն Գագիկ Ծառուկյանին։ Եւ շնորհակալով խոսքս ասեմ, որ պարոն Ծառուկյանը գյուղատնտեսության բնագավառում այս առաջին օգնությունը չի, որ ցուցաբերում է այս տարածաշրջանին, անցած տարի եւ իր կողմից կազմակերպեց խաղողի մթերումը, դա մեծ օգնություն էր մեր խաղողագործների, կողպեցիների եւ մեր հայրենակիցների անունից եւ իմ անունից կուզեմ իմ խորին շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանին այս մեծ աջակցության համար եւ այն բոլոր մեծ աջակցությունների եւ բարեգործությունների համար, որ կատարվում են հենց հայ ազգի համար։